Կարտեզներ է ներկայացրել, որոնցում պարզվում է, դեռ 2008-ին Լեռնային Ղարաբաղն առանց նույնիսկ ինքնավար մարզի սահմանների նշված է եղել որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Զուտ ադրբեջանական անկլավ է համարվել նաև Տիգրանաշենը։ Ամբողջ օրվա ընթացքում մենք փորձել ենք թեմայի շուրջ ստանալ ՀՀԿ-ականների մեկնաբանությունը, բայց ապարդյուն։ Հայաստանի 2008 թվականի քարտեզն առանց Լեռնային Ղարաբաղի Տիգրանաշենն էլ ադրբեջանական անկլավ։ Այս քարտեզները 2008 և 13 թվականներին Հայաստանն է ուղարկել ՄԱԿ։ Ուսումնասիրությունը կատարել է փաստերի ստուգման հարթակը Հայաստանի ինքնիշխան տարածքի մասին քննարկումների ակտիվացման ֆոնին։ Հիմա ըստ հերթականության ՄԱԿ անդամ ցանկացած երկիր կարող է կառույցին ներկայացնել իր պատկերացմամբ իր ինքնիշխան տարածքի քարտեզը, ընդ որում ըստ ուսումնասիրության նման քարտեզները ՄԱԿ-ին ներկայացնում են հիմնականում տարածքային վեճ ունեցող երկրները։ Հայաստանն անկախացումից հետո 6 անգամ է քարտեզ ուղարկել։ 1996 և 97 թվականների քարտեզներում Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարման ընթացքում ոչ Հայաստանի կազմում, այլ ինքնավար մարզի տեսքով և նախկին լղիմ սահմաններով ներառված է Ղարաբաղը, կան Արցվաշենը, Տաղուշի այսպես կոչված ադրբեջանական երկու անկլավները, ոչինչ չկա Տիգրանաշենի մասով։ Հայտնի 7 շրջաններն ըստ այդ քարտեզի ադրբեջանի տարածքներ են։ Երրորդ անգամ Հայաստանը քարտեզները ներկայացրել արդեն Ռոբերտ Քոչեյանի կառավարման տարիներին, երկու անգամ, երկուսն էլ 2004 թվականին, մի քանի ամսվա տարբերությամբ, եւ այդ քարտեզները ըստ էության նույնն են եւ չեն տարբերվում նաեւ 90-ականներին ներկայացված քարտեզներից, այսինքն կա Լղիմը, կան Տավուշի անկլավները։ Վերջին երկու քարտեզները Սերժ Սարգսյանի ղեկավարման օրոք են ուղարկվել ՄԱԿ, որոնք սակայն ամենից շատ զարմացնողն են։ Այստեղ Լեռնային Ղարաբաղը որևէ կերպ սահմանազատված չէ, ադրբեջանի կազմում է, եւ առաջին անգամ քարտեզներում անկլավի տեսքով հայտնվել է Տիգրանաշենը։ Նույնիսկ Սարգսյանի քաղաքականության ժամանակ 7 շրջանները համարվում էին հայրենիք, եթե այդպես ասենք, մինչեւ այսօր կուսակիցներն այդպես են անվանում, սակայն չգիտես ինչու 2008 թվականին ՄԱԿ ուղարկված քարտեզներով լրիվ այլ բան ենք մենք տեսում, եւ ամենահետաքրքիրը, որ Լեռնային Ղարաբաղը ի սպառ բացակայում է այդ քարտեզներից, եւ ես հետաքրքիր կլինի իմանալ իրենց պատասխանը սրա հետ կապված, որովհետև 2008 թվականին կամ 10 կամ 11 թվականին Հայաստանի քարտեզը ավելի շատ մեծանում էր, քան թե փոքրանում էր իրենց ներկայացրածով, որովհետև երբ մենք հիմա խոսում ենք այն վարչատարածքային բաժանման օրենքի մասին, որ ասում ենք դուք այն ժամանակ այդ օրենքը ընդունել եք, պետական սահման է գծել, իրենք դա նույնպես չեն ընդունում։ Ըստ Արփի Դավոյանի նշանակում է Հայաստանի Հանրապետական Կուսակցության կառավարման օրոք արտաքին քաղաքականության երկու տարբերակ է եղել, մեկը ներքին, մյուսը արտաքին սպառման համար։ Փաստերի ստուգման հարթակի բացահայտումը լիովին հակասում է այն քաղաքականությանը, որն իրենց ներկայացմամբ կրում են Հանրապետական Կուսակցությունն ու պատիվ ունեմ Դաշինքը։ Ովքեր առավոտից երեկո խոսում են կորուսված հայրենիքի մասին, սակայն նույնիսկ Լեռնային Ղարաբաղը որևէ կերպ նշված է չէ նախորդ քարտեզներում է Խանքենդի երկրված Ստեփանակերտը։ Պիտի հասկանալ, թե իրենք ինչ են դրել այդ քարտեզի հիմքում եւ ինչու են այլ բան խոսում։ Այդ հակասությունը պիտի պարզել, որովհետեւ դա խոր հակասություն է եւ այն քաղաքականությունը, որ այսօր նրանք վարում են Հայաստանի Հանրապետության վարած քաղաքականության դեմ, որը հակասում է Հայաստանի Հանրապետության օրակարգին այսօրվա, մի հատ պիտի հասկանանք, այդ ո՞նց է լինում, որ 2008 թվականին կար այդ քարտեզը, որի հետ կապված նմանատիպ խոսակցություններ երբ հիմա գնում է, իրենք ինչ-որ պահանջատիրություն են ներկայացնում։ Ամենայն հավանականությամբ սա է եղել պատճառը, որ ժամանակին բանակցային գործընթացը գաղտնի էր պահվում, նշում է Դավոյանը։ Ես հիշում եմ Ֆրանսիայի համանախագահներից մեկն ասել, որ սա պատմության մեջ ամենաքիչ լուսաբանված բանակցությունների գործընթացն է, որի մասին որևէ խոսակցություն չկա։ Ես չեմ հիշում որևէ բանակցային հանդիպում, որից հետո գա եւ արտաքին գործերի նախարարը կամ պետության ղեկավարը տար բազաբանում տար լուսաբաներ տեղի ունեցած է եւ հանրությանը ներկայացել, թե ինչեր էին քննարկվել։ Դրա համար, երբ մենք քննարկում ենք եւ մեր դիմադիր գործընկերները տարբեր դիրքերից են հանդես գալիս, մեզ մեղադրելով տարբեր մեղքերի մեջ, ճակատավոր այսպես ասած, իրենք առաջինատին սրա համար են պատասխանատու եւ երբեք չեն ուզում պատասխանատվություն կրել։ Քարտեզների հավաստիության մասին ուսումնասիրությունն իրականացրած Նանե Մանասյանը նշում է, դրանք ՄԱԿ հարթակում հայտնվում են բացառապես անդամ երկրի ցանկությամբ։
որևէ մեկը, այնպես ինչպես օրինակ Google Maps-ում կարող է փոխել քարտեզներ կամ տեղանուններ, որոնք ճիշտ է հնարավոր է որոշ ժամանակ արշտկվեն, այսպիսի կամայական քարտեզներ որևէ կամայական մարմին չի կարող ներկայացնել, այսինքն պետք է լինել անդամ երկիր եւ պետք է այդ անդամ երկրի իրավասու մարմինը ներկայացնի քարտեզներ, որպիսի ՄԱԿ-ը դրանք մուտքագրի արխիվ, որովհետեւ սրանք գնում են, հավաքվում են ՄԱԿ-ի գրադարանում եւ սրանք ըստ էության տվյալ երկրի դիրքորոշումներն են արտահայտում սեփական երկրի սահմանների վերաբերյալ։ Իդեպ լրագրողն ուսումնասիրել է նաև 1993-ից 2008 թվականների ընթացքում Ադրբեջանի ներկայացրած քարտեզները, բոլորում պատկերը գրեթե նույնն է։ Կա Լեռնային Ղարաբաղը, Արտաշենը ներկայացված է որպես Հայաստանի տարածք, իսկ Տավուշի երկու անկլավները որպես իր ինքնիշխան տարածքի մի մաս ու ի տարբերություն Հայաստանի կողմից նույն թվականին ներկայացված քարտեզի, այստեղ Տիգրանաշենը նշված չէ որպես անկլավ կամ Ադրբեջանի ինքնիշխան տարածքի մաս։